Երբ էիք եղել վերջին անգամ Արցախում, մինչ այս այցը ձեր։ Երկու պատասխան ունեմ։ Առաջինը միշտ էստեղ եմ ես։ Եվ երկրորդը ինձ համար կարևոր է, թե վերջին անգամ երբ, այլ առաջին անգամը երբ էր։ Առաջին անգամը 88 թվականին էր, երբ ապրիլ ամսին մենք 4 հոգով կազմակերպեցինք Հայաստանի մշակույթի գործիչների այցը Արցախ, որպեսզի դա համընկներ Ադրբեջանի սովետիզացիայի օրվա հետ։ Պատասխան էր դա, մենք պայքարեցինք և Վոլսկու հետ, որը չէր տալիս թույլատրությունը, և շատ-շատ ուրիշի բաներ, բայց այնպիսի մի մեզ մի պատանեկան ոգևորություն էր պատել, այնպիսի մի ուրախություն կար, երկնային ու բան կար, ոգևորություն կար, կանչ կար։ Ազատության շունչը արդեն զգում էի։ Այնպիսի մի բարձր բան էր, որ մենք բոլորս մոռացել ենք մեզ ինքներս, և երբ մտանք ստադիոն, և քիչ հետո, երբ համերգը եղավ, ես նվակեցի իմ հայի աչքերը, և ամբողջ ստադիոնի նստած մարդիկ հանեցին իրենց տակից թերթերը, այրեցին, և մի մեծ հզոր հրաբուխի պես բոց էր այրում էդ, դա մեր սրտերի հուրն էր, դա մեր ազատության կանչի մոլուցքն էր, համոզումն էր, թե մենք ճիշտ քայլի վրա ենք։ Դուք տպավորված էիք Ստեփանակերտի Սայաթնովայի երաժշտական ուսումնարանի սաների հետ հանդիպումից, այդ մասին բացահայտեցիք, այո։ Այո, ինչ հրաշալի մտնելով ձեր ատում։ Ինչ է տպավորել ձեզ հատկապես։ Մարդկանց ազատությունը, հոգու ազատությունը, որ նրանք կողմնորոշված են միայն արժեքային համակարգի վրա։ Մեզանում արդեն շատ դեկորատիվիզմը մեր կյանքի մեջ շատ տեղ է սկսել գրավել։ Մարդիկ ձևավորված երևույթների հանդեպ ավելի մեծ հակումներ ունեն, քան ֆունդամենտալ երևույթների հետ, հա։ Դրա համար մեր ազգային երգը մի տեսակ իր մեր գեղարվեստի, մեր հոգեերգը, իր տեղը կարծես թե երբեմն զիջում է այնպիսի հնչողությունների, որոնք հարիր չեն հայոց պատկերացումներին, որտեվ շուկան է սկսում աշխատել, դա նոր կյանքի կանչն է։ Կարծում եմ, որ հիվանդություն է ինքնի հատման չի, հիվանդություն օգնում է մեզ ավելի առողջանալ։ Եվ թերևս գնահատել առողջ վիճակը։ Այո, և հասկանալ, թե ինչ պետք է անես, որ չհիվանդանաս, հա։ Երբեմն չեմ ասի հասարակությունը, հասարակարգը հիվանդացած է, մասնավորապես եթե դա կապված է բիզնեսի հետ եւ այլս, այն նոր կյանքի կանչն է, բայց նա որոշ ժամանակ հետո իր արդյունքը պիտի տա, հուսով եմ եւ համոզված եմ։ Իսկ այստեղ Ստեփանակերտում, Արցախում ես տեսնում, թե ինչպիսի միասնություն կա հոգու եւ մարդկանց միջեւ։ Պարոն Ամիրխանյան, դուք նկարագրեցիք երաժշտական ուսումնարանի սաներին, այդ պատանիներին, ու ասացիք, որ նրանք մի տեսակ ամոթխած են։ Այ ուզում եմ հասկանալ, այդ ամոթխածությունը այսօր պետք է արվեստագետին, թե արվեստագետը պետք է պատմի իր մասին, գովազդի իրեն պրոպագանդի, այսօրվա ժամանակները ինչ են պահանջում։ Ասեմ, որ արվեստագետ կոչեցյալը ինքը ոչ մի բանով չի տարբերվում ուրիշ մարդուց։ Ինքը նույն մարդն է, որ պիտի լինի և ամոթխած, և կարող է լինել մի քիչ ավելի հոխորտացող և այլը։ Ըստ իր ավիճակի։ Այո, ըստ իր նատուրայի։ Գիտեք, աշխարհը կառուցված է տարբերության վրա։ Եթե տարբերություն աշխարհի տակից հանես, աշխարհը կփլվի։ Ամեն ինչ պիտի կառուցվի, իսկ կուլտուրան հոգու այդ առաքելությունը, հոգու ձայնի առաքելությունը գալիս է այդ տարբերությունները միասնական դարձնելու։ Միայն արվեստագետը պետք է հասկանա, որ իր գնահատականը ուրիշի մեջ է, ոչ թե ինքը իր մեջ։ Երբ արվեստագետը ինքը սկսում է հիանալ ինքը իր արածով և ինքնագոհ լինել դրանից, նա մոտ արդեն վտանգավոր տենդենսներ կան։ Ես կարծում եմ, պետք է լինենք բաց աշխարհի առաջ, և ոչ թե մեզ համար կարևոր պետք է լինի, թե մենք ով ենք, արվեստագետ ենք, թե ինչ ենք, այլ մենք ինչ ենք անում։ Իսկ անելու համար պետք է ինքնամոռաց լինես երբեմն։ Կարծում եմ նաև հակառակ կողմն էլ կա, այ արվեստագետներ, ովքեր իսկապես արվեստի հետ կապված են և ստեղծում են գործեր իրական, բայց շատ ստվերում են մնում։ Չեն շարակում ստվերը, չգիտեմ ես։ Համենայն դեպս հանրությունը հրաշի ճանաչում։ Դա խնդիրը չի, կարևորը քո արարումն է,
կարևորը քո հարարումն է, այլ ոչ թե այն որ քեզ ճանաչեն։ Իսկ ում համար ես հարարում։ Ինքդ քեզ համար, որտեվ դու չես կարող ճան։ Ես դες հարց կտամ, թե ով է երկիչը։ Ինչ բան է երկիչ։ Դուք ինձ կասեք, երևի երկիչը նա է, ով բարեր գիտի, երկել գիտի, ձայն ունի եւ կարող է երկել մարդկանց համար, չէ՞։ Իսկ ես դες կասեմ, ոչ, երկիչը նա չէ, ով կարող է երկել, այլ նա է, ով չի կարող չերկել։ Անկախ նրանից, թե իրեն վճարում են, իրեն կանչում են, առաջարկում են, մեծարում են, թե չէ, այն պահից, երբ որ մեծարման խնդիրը, հոգու մեծարման խնդիրը մեջտեղում երևաց, այդ պահից իր ստեղծագործական կրակը սկսում է արձակել։ Ոչ մեծարում, գնահատանք։ Եթե ձեր գրած երկերը չսիրվի հանրության կողմից, եթե դրանք չհնչի մանուկից մինչև մեծի շուրթերից, դուք կշարունակեք նույն ոգևորությամբ գրել։ Ես ձեզ ասեմ, որ ես բազմաթիվ երկեր ունեմ հրատարակած մեծ քանակությամբ, եւ մեր հայտնի երկիչներից ոչ մեկը հիմա չի մոտենում դրանց, որպեսզի վերցնի ու երկի։ Ինչ է, ես դա դատարեմ ստեղծագործելուց։ Չգիտեմ, աննարին բան է։ Ես անում եմ, որովհետև ես չեմ կարող չանել նախ։ Երկրորդը, ես չեմ սպասում, որ ինձ ասեմ, որ դու լավ ես անում, որովհետև ես կարող եմ անել այնքան, ինչքան ես կարող եմ անել, եւ մեկ էլ կարող եմ անել, որովհետև ես պետք է որ անեմ դա։ Ես այս պահին, այս զմերային արտակուրտների ժամանակ, այսինքն հունվար փետրվար ամիսներին, գրեցի 3 մեծ ստեղծագործություն գերմանական տեքստերի վրա։ Ես սպասում եի, որ գերմանացին ինձ ասի, ինչ լավ է, որ տենց բան է սանում, ոչ։ Ես աշխարհը, արվեստագետը իր հոգու ձայնով աշխարհը հարստացնող մարդն է։ Նա փոքր խնդիր չունի իրական արվեստագետը, թե իրեն կճանա, այնքան արվեստագետներ են եղել պատմության ընթացքում, որոնք ճանաչվել են իրենց վերջանալուց հետո։ Ինչ է, նրանք պիտի սպասեին, թե իրենց գնահատեն, ծափահարեն, նոր ստեղծագործեն, ոչ։ Դա առարկայական հավասարեցումն է, իսկ արվեստագետը միշտ բարձր է առարկայական։ Ինչպես դաստիարակել մշակութային արժեքներ հասկացող գնահատող սերունդ։ Ոչ մի բան դաստիարակել պետք է առիթ տալ, որպես նրանք լսեն։ Եվ մարդը ինքնակողմնորոշման հզոր մեխանիզմ ունի իր մեջ։ Ինքը հեշտությամբ ընտրում է, թե որն է իրենը։ Բայց երբ դու իրեն արժեքը մատուցում ես, օրինակ երեխաների հետ դպրոցներում, դու պետք է կողմնորոշ, ոչ թե ասես, սա վատ է, քխա սա, ես մեկն եմ լավ եւ այլը, այլ դու ուղղակի պետք է ցույց տաս արժեքավոր բանը, որովհետեւ նա հաստատվում է մեր հոգու ռեզոնանսի միջոցով։ Մեր հոգու մեջ նստած են թրթիրներ, որոնք այս կամ այն կանչի վրա սկսում են աշխատել։ Դա մարդու մեծագույն հոգե արժեքի երևույթն է, հա։ Եվ ես դաստիարակելը չեմ պատկերացնում, որ դու նրան պիտի դրսիրով կանես եւ այլն։ Ոդ դու իրան ցույց տուր։ Դու իրան միա ցույց տուր անտառում ճիշտ ճանապարը։ Ահա։ Ցույց տուր արժեքավոր ճանապարհը ինչպես է գնում եւ նա մշտապես կձգտի դեպի այդ ճանապարհը գնալ։ Ես ցավում եմ շատ, որ մեզ փոքր սերունդը հիմա առնչվում է մեծ մասամբ այդ դեկորատիվ բեմական երևույթների հետ։ Այս նոր տարվա ընթացքում փոքրերի պարային խմբերի միջոցով ես այսպիսի ներկայացումներ, համերգներ տեսա, որ ինձ շատ հնանք ստացրեց։ Դե ինչպես կարելի է փոքրերին այդպիսի շարժումներ ցույց տալ, որոնք տիպիկ են միգուցե այլ տեսակի խմբերի համար։ Հարկավոր է նրանց մեջ արժևորել այն մաքրությունն ու հիացումը, ինչ որ փոքրը ունի աշխարհը։ Չէ՞ որ 5-6 տարեկան երեխան լավագույն նկարիչն է։ Մենք երեք խոսեցինք ձեզ հետ դպրոցում, որտեղ նա իր ամբողջ աշխարհը կառուցում է հիացումի վրա, բայց երբ նրան մենք հերոստատեսությամբ մեր կենցաղային վարկով ցույց ենք տալիս կենցաղայինի այն կողմը, որը կապվում է դեկորատիվիզմի հետ, ինքը ուզի չուզի գերի են գնում դրան։ Իսկ չի կարելի թույլ տալ գերության գնալ, որտեղ ինչպես թույլ չտալ, պարոն Ամիրխան։ Կարևորագույն ասեմ, վերջացնեմ միտքս, որ մենք հայ մարդը իր լեզուն չի սովորում։ Հայ մարդը իր լեզուն արտնացնում է։ Հայ մարդը իր մշակույթը չի սովորում։ Հայ մարդը արտնացնում է։ Ես կարող եմ սովորել չինական երաժշտություն կամ այլ որևէ բան, բայց իմ երաժշտությունը ես կարիք չունեմ, ես կարող եմ եւ չիմանալ իմ պատմությունը, բայց ինքը իմ մեջ արթուն լինի, որտեղ մենք ծնվում ենք որոշակի կոդով, ազգային կոդով, որը ունի ռեզոնանսների հնարավորություն։ Եթե դու կտրում ես դրանից, իր մոտ ուզի չուզի այլ կողմ նորոշում է գնում։ Հա, փոքր երեխան, որ մեծացել է Գերմանիայում, ուզի չուզի դա ինքը դառնում է գերմանական մշակույթի մասը,
մարդկային զանգվածի մասը։ Նրան հարկավոր է օգնել ցույց տալ, թե ինչ պատմական արժեքների հետ ենք մենք առնչում, եւ նկարչության մեջ, եւ գրականության մեջ, լեզվի մեջ, որպեսզի ինքը հասկանա լեզվի կեն կմահքը ինչպիսին է, լեզվի մեջքը ինչպիսին է, որ նրան չի կարելի կոտրել սովորական բարերով, եւ նա ուզես չուզես կձգտի դեպի դա։ Այ մարդկության ներսում սիրո հետ միասին, իր արժանապատվության հետ միասին նստած է նաև բանը շրջապատի մեջ կողմնորոշումը դեպի լույսը։ Իսկ ով պետք է ուղեկցի դեպի լույսը։ Դպրոց։ Դպրոցը։ Փոլացրել ենք մեր դպրոցները։ Դպրոց հանրակրթական դպրոցներ նկատի ունեք, թե արվեստի դպրոցներ։ Դպրոց առասարակ։ Դպրոց հիմա օրինակ կոնսերվատորիա մեզ մոտ գալիս են ոչ այնքան պատրաստված կադրեր, ինչպես նախկինում էին գալիս։ Եվ դա մեր այս կյանքի փոփոխության ի վերջո արդյունքն է, ինչ որտեղ մենք ուշադիր չեղանք։ Դպրոցները պետք է որ ամուր լինեն։ Դպրոցները պետք է օգնեն, որպեսզի նրանք ազնվական կյանքին պատրաստ լինեն։ Եվ յուրաքանչյուր մարդ պատրաստ է դա ավելի հեշտ ընդունել, քանստե ուրիշ որևէ բան։ Սա պետական, տարվող պետական քաղաքականության շրջանակում եք տեսնում։ Այո, մեր բոլորի, գիտեք, յուրաքանչյուր մարդ իր կյանքի մեջ 3 հարցի է պատասխանում։ Իր բոլոր անելիքների մեջ, ուզում է բիզնես անի, ուզում է օրկեստր ստեղծի, ուզում է նկար նկարի, ինչ ուզում անի, 3 հարց կա։ Ինչ ես անում, ինչու ես անում եւ ինչպես ես անում։ Այս 3 հարցերի պատասխանները ունեցիր եւ քո բոլոր գործերը կընթանան հստակ։ Դպրոցը եթե գնաց ինքնահոսի ճանապարով, ուսուցիչ եկավ ու դասը տվեց ու թողեց գնաց եւ ճունեցավ հոգեզրույցը, շատ հաճախ մեր հոգեզրույցները շատ ավելի արժեքավոր դեր են խաղում, ոչ միայն իրեն ճշմարտությունները բացատրել, այլ նաեւ օգնել, որպես նա կողմնորոշումներ ունի դրանք ընկալելու, պահպանելու վրա։ Աշխարհի ամենազորավոր ուժը ճշմարտությունն է, ամենամեծ ուժը, անվիճելի ուժը ճշմարտությունն է, բայց այնքան անպաշտպան է այդ խեղճ ճշմարտությունը, որ պահանջ ունի մեզնից յուրաքանչյուրի օգնությանը, որպեսզի մենք կարողանանք պահպանել այդ ճշմարտությունը։ Բայց ճշմարտությունն էլ բացարձակ կատեգորիա չէ։ Ճշմարտությունը այսպիսի կատեգորիա է, որ երբ մենք ձեզ հետ վիճենք, ես չեմ կարող ձեզ ասել, որ ես եմ ճիշտ, եւ կամ դուք ասեք, որ դուք եք ճիշտ։ Կա ճշմարտություն մեկ ուրիշ, որ ես դա ընդունում եմ կամ չեմ ընդունում, կամ դուք ընդունում եք դա կամ ոչ։ Ճշմարտությունը հարաբերությունների, հասարակական ուժերի հարաբերությունների բալանսավորված վիճակն է, ճշգրիտ։ Սպանությունն էլ ճշմարտության ձև է։ Մշակութային սպանություն ասվածը ինչ է ձեզ համար։ Ինքը չափազանցված կատեգորիա է։ Մշակութային դասը մեր ներսում չի կորչում, նա չի կարող մահանալ։ Ուրիշ բան, որ մենք կողմնորոշված ենք լինում ուրիշ բաների վրա։ Այսօր շուկան մշակույթի բաները, սանձերը վերցրել է իր ձեռքը եւ փորձում է վաճառել, թանկ վաճառել դա, որպեսզի բիզնես անեն։ Եվ շատ-շատ երկիչներ գնացել են այդ ճանապարհով, շատ արվեստագետներ, լիք կոմպոզիտորներ կան, որոնք փոխանակ մտածեին հիմա ստեղծագործական այլ խնդիրների մասին, ուզած չուզած գնում են այդ բանի դեկորատիվիզմի հետևից եւ ինչ որ շեղումներ են, բայց դա սպանությունը չի, դա շեղվածությունն է, որտեղ սպանված լինի մեկ վերջացել է արդեն, բայց աննարին բանը մեզ մոտ, դու մի հատ ամբողջ աուդիտորիայի արչեվ ինչ համերգոզման լինի, դուրս արի եւ երկի մի անուշ երկ կո, երկի դես ամբողջ դահլիճը ոնց է անմիջապես հոգիները արթնանալու։ Մենք մի քիչ ավելի գիտակից լինենք, կհասկանանք, որ իրոք մեկ աշխարհում բարեկամներ չունենք, որ մենք մենակ ենք աշխարհի վրա։ Մենք ստիպված ենք իրար ձեռք բռնել, իրար հետ խոսել մեր հոգու լեզվով, փորձել օգնել, որպեսզի մեր փոքրերը ճանաչեն իրենց արժանապատվության լեզուն եւ գնան այն ճանապարով, որը մեզ պահում է հոգեոր արժեքների եւ հայրենիքի գիտակցության եւ արժանապատվության կողքի։ Ուզում եմ նաեւ խոսենք մտավորականի, արվեստագետի հասարակական գործունեության պահանջից։ Հա, որքանով պետք է արվեստագետը, ստեղծագործող մարդը, մտավորականը հասարակական գործունեությամբ զբաղվի եւ ինչ կարող է դա տալ, ինչ կարող է փոխել դա հասարակության մեջ։ Գիտեք ինչ ասեմ, որ ամեն արվեստագետ չէ, որ կարող է հասարակության մեջ կարողանա ինքնադրսեւորվել։
մարդիկ կան, որոնք ինքնապարփակ երևույթներ են։ Նրան տանել դեպի հասարակությունը, փորձել որպեսզի նա բացվի եւ կարողանա շարժիչ ուժեր գտնել, կարող է միամիտ բանել։ Աշխարի վրա լիքը միլիարդավոր մարդիկ են արտանում։ Արտանում են նախաճաշում, սափրվում, հակնվում եւ դուրս են գալիս դուրս ապրելու։ Եթե ես հարցնեմ, թե այսքան մարդից քանիսը գիտի, թե ինչ է հարկավոր անել ապրելու համար, մարդ չի կարող պատասխանել։ Շատ քչերը գիտեն, թե ինչ է հարկավոր անել ապրելու համար։ Նրանք պատրաստ են, դուրս են գալիս կյանք, բայց չգիտեն, թե ինչ է հարկավոր անել։ Կան մարդիկ, որոնք գիտեն, թե ինչ է հարկավոր անել, եւ հարկավոր է նրանց օգնել, այնպես ինչպես քաղաքական գործիչն է անում, այնպես ինչպես ղեկավար մարդը, այնպես ինչպես 100 հոգանոց սիմֆոնիկ նվագախմբի առջև կանգնած է մի դիրիժոր, որ չափտալով ցույց է տալիս, թե ինչպես պետք է նվագվի եւ այլն։ Ես եկել եմ հետեւյալ եզրակացությանը, որ անհատը եւ հասարակությունը դրանք հավասարակշռող երևույթներ են։ Կարող է լինել անհատ միանալ, որ ինքը իր էությամբ հավասարակշռի մի ամբողջ ազգ, մի ամբողջ հասարակություն։ Իր ներդրում նաև պատմության մեջ ինչպիսի անհատներ ունես դու, նրանց բոլորը, նարեկացիները, բոլորը հավասարակշռում են մի ամբողջ ժողովուրդ, մի ամբողջ պատմություն հետագայում։ Դրա համար այս կարգի մարդիկ, որոնք ճառագայթ ունեն իրենց մեջ, որոնք աշխարհին այսպես թափտվող մտքեր են, նրանք պետք է կարողանան հասարակության հետ կապի միջոցով դուրս բերել, որտեղ հակառակ դեպքում հասարակությունը, երբ դուրս է գալիս փողոց եւ չգիտի թե ինչ է հարկավոր ապնել ապրելու համար, նա հեշտությամբ կպարփակվի իր բանի մեջ, որտեղ իրեն շատ բան պետք չի, մի քտոր հաց պանիր լինի եւ այլը հասկանալի է, հա։ Դրա համար հասարակություն եւ մարդ պետ անհատ պետք է հավասարակշռվեն միմյանց հետ եւ լինեն կապի մեջ, որպեսզի հասարակությունը առողջ լինի եւ ստեղծագործողն էլ ինքը զգա, որ ինքը իր ամբողջ բանը պատմական ընդհանրացումների դրսևորումն է ներկայացնում։ Պարոն Ամիրխանյան, դուք հնարավորություն ունեցել եք նաև ազգային ժողովի պատգամավորի այսպես լիազորություններ իրականացնել, չեմ ուզում պաշտոն ասել։ Ինչպես էիք զգում ձեզ այդ կարգավիճակում։ Գիտեք ինչ, կյանքի մեջ կան բարձեր եւ կան բարձ վիճակներ, որտեղ բարձի փոխարեն ասեղներ են։ Կուզենայի որպես եզրակացություն ասել, որ կուզենայի տեսնել մեր խմբային կառույցների մեջ ավելի համաձայնություն միմյանց հետ, որովհետեւ շատ հաճախ դիմացինը զգում է, որ քո նախաձեռնությունը արժեքավոր է, եւ դու դրանով ավելի անուն ես բարձրացնում, քան թե ինքը։ Ավելի լավ կլինի, եթե ինքը իրեն անցկացնի, բայց ինքը չգիտի, թե իր առաջարկը ավելի արժեքավոր է, քան թե քոնը։ Անառողջ բաներ կա մարդկային հարաբերությունների մեջ։ Ես ձևը ունեմ դրա վանանելու, քայլանելու վրայից։ Հարկավոր է յուրաքանչյուր կացություն ընդունել։ Եթե թշնամու հետ գործ ունես, թշնամուն հաղթելու առաջի ձևը իրեն ընդունելն է։ Թշնամուն հաղթելու վերջի ձևը իր հետ երկելն է, որպես դու կարողանաս չկորցնես քո ուժը։ Երբ դու թշնամուտ ընդունում ես, այդ գետ կնշանակի, որ դու սա քո թշնամին է արդեն, դու ինչ ուզես կարող ես իրեն անել։ Դրա համար այն կացությունները, որոնք քեզ խանգարում են ճշգրիտ քայլեր անելու, ես չեմ ուզում մանրամասների մեջ մտնել, մեզ հարկավոր է տեսնել, որ որտեղ լույսը կա, այնտեղ էլ գոյանում է ստվերի հարցը։ Եվ նաև, չգիտեմ, որքանով հիմա հրապարակման ենթակա է, դուք նշեցիք, որ մշակութային կաբինետ ինչ որ կուզեիք բացել, այսինքն հասարակական հիմունքներով օգնելու մշակութային քաղաքականության իրականացմանը, որքանով որ ես հասկանում եմ, կամ իրականացնելու սեփական քաղաքականությունը մշակութային դաշտում, չգիտեմ, դուք ինչպես եք տեսնում դա եւ որն է դրա նպատակը, արդյոք արդեն պարզ հստակ տեսնում եք դա։ Այո, ասեմ, հետաքրքիրը դա ինձ համար նոր ծնված երևույթ էր այստեղ Արցախում, որ ես հասկացա, որ ես պիտի շարունակական դարձնեմ իմ հոգեկապը Արցախի հետ, հա։
այնինչ որ մեր օրերը պահանջում են, որպեսզի մենք կարողանանք օգնել մեկ ուրիշ մարդուն մենակությունից հեռանալ։ Այնինչ որ ես փողոցում տեսնում եմ, ես չեմ եկել Երևանից բողոքելու Ստեփանակերտում, բայց ես կուզենայի տեսնել մարդկանց ավելի միասնական, որովհետև եթե մարդիկ մենակացած են, մենակացած մարդուց շատ բան չես սպասի, որովհետև ապրելը նաև պարտավորություն է մեր ուրիշ մարդու հանդեպ։ Ուրիշ մարդ հանդիպելու ժամանակ մենք մեզ սկսում ենք արդեն ուրիշ ձևով պահել։ Մենակ ժամանակ ինչ ուզում ես արա, բայց երբ մարդ ես հանդիպում, եւ այս պարագայում ես իմ առաքելություններից մեկը կլներ, կուզենայի շատ, շատ բան չվերցնեմ ինձ վրա, կուզենայի օգնել, որպեսզի մենք համընդհանուր ձևով մտահոգվենք, թե ինչպիսին է մարդու հոգեբանությունը այսօր փողոցում։ Ես տեսնում եմ, որ փողոցում քայլում են ինքնամփոփ, ուրիշի հանդեպ պարտավորություն չունեցող անձնավորության, այդ նմտածում եմ, որ պատմականորեն երևի մեր այս շրջանը կոչվում է մեր մեծ մենքի զգացողությունից գնալ դեպի ամեն մեկիս եսը։ Իսկ դրանում մշակույթը, կարծում եմ, մեզ ներքին ունենա։ Մշակույթը առաջի ուժն է։ Ոչ մի զենք այդքան զորավոր չի, զենքը սպանող բան է, իսկ մշակույթը արտացտող բան է։ Մշակույթը մարդուն օգնում է ասել, որ դու ավելի մեծ ես, քան դու կաս, քան քեզ տվում է, դու ավելի մեծ վառ գույներով, չէ՞ որ ինչն է մեր կյանքի մեծ ամենաշատ մեզ օգնում ապրելուն, ժպիտը։ Երբ որ դու ժպտում ես, քո ժպիտով դու լուսավորում ես ոչ միայն քո ճանապարհը, այլև ուրիշի ճանապարհը ևս, բարեկամությունը, բարեկամեցողությունը, եւ դա կարող է մշակույթի միջոցով տեղ ունենալ։ Ոչ մի այլ, երբ ինձ հարցնում են, թե առողջ, ինչպես է, ոնց է գործերդ, առողջ ես, լավ ես, թե չէ, ես ասում եմ, որ իմ առողջությունը կախված է իմ ծիծաղելու ընդունակությունից։ Եթե ես կարող եմ ծիծաղել, եթե ես կարող եմ հաշմանդամ լինել, բայց ծիծաղելով կայլել, ես առողջ մարդ եմ։ Եվ եթե դու ծիծաղը հետդ ես պահում, ժպիտը հետդ ես պահում, դու շանս ունես կյանքի վրա խնդալու։ Իսկ եթե չէ, կարող է տեղ ունենալ ճիշտ հակառակը, այսինքն կյանքը խնդա քեզ վրա։ Դրա համար ես շատ կուզենայի, որպեսզի մենք օգնենք մարդկանց, իսկ դրա համար այսքան կայծ է հարկավոր։ Ես փողոցում շատ հաճախ տեսնում եմ, որ այս մարդուն կարելի բարևել, բարևում եմ, անծանոթ մարդ, քիչ հետո բացվում եմ ֆսիխոսակցիոն, ջերմորեն, բայց հաճախ, սա էլ իրականություն է, ես բարևում եմ ինչ-որ մեկին փողոցում, ու տեսնում եմ, դեմքի վրա գրված է, դու ով ես, որ ինձ բարևես։ Սարրալուց խանգարեցիր իմ մտքերի ընթացքը։ Ահա, այդպես մարդիկ երբեմն հեռացած են միմյանցից, իսկ դա ինձ մեծ անհանգստություն է պատճառում, ես ով եմ, որ տենց անհանգստանամ դրա համար, բայց մարդկայնորեն իմ ազգային խնդիրներ իրագործելով տեսնում եմ, որ ճիշտ չի դա։ Մեզ հարկավոր է օգնել մարդուն լինել միասնական մեկ ուրիշ մարդու հետ, ձեռքը մեկնած իրեն, իսկ դրա կարևորագույն դերը պատկանում է մշակույթին։ Պարոն Ամիրխանյան, մենք հիմա խոսում ենք ցանկություններից, ձեր ցանկություններից ու նպատակներից, ուզում եմ մի քիչ այսպես շեմը բարձրացնելով հասնենք միջև երազանքների։ Դուք ձեր 37 տարեկան հասակում ինչի մասին եք երազում։ Գիտեք, մի բան ասեմ ձեզ, չկարծեք, թե ես կոկետություն եմ անում։ Ես չեմ զգում, թե ինչ բան է տարիք։ Իրոք չեմ զգում։ Հատկապես հենց 37-ն եք ընդունում ձեր տարիք։ Ինքն իրա մոգական ձևով եկել մտել էի մեջ, բայց ասեմ ձեզ մի բան, որ կյանքի մեջ տարիքի հասկացողություն չկա։ Այդ մենք ենք կոնյուկտուրայի մեջ, ասում եմ, որ այս մարդը արդեն են տարիքին չի դուրս եկած։ Մենք ապրում ենք մեր կյանքը, որը իր բոլոր օղակների մեջ, բոլոր տարիների մեջ, բոլոր հասակների մեջ ունի իր արժեքային դրսևորումը։ Ես ունեմ ինձ համար կարգախոսներ, դրանցից մեկը հետևյալն է. շատը ապրում է քչի մեջ։ Եթե դու քչով չբավարարվեցի, շատով էլ չես բավարարվելու։ Ուրեմն քիչը բերում է ֆորմայի։ Շատ գեղեցիկ։ Ֆորմայի։ Միգուցե դա երկի ժանրից է գալիս, որ փոքր տարածության մեջ ինքը պիտի փակվի, չպիտի զավզակություն անի, պիտի փակվի եւ կազմավորի ամբողջական մի օղակ։ Ոչ մեկը մեզնից չգիտի, թե շատը ինչքան է, իսկ քիչը մենք գիտենք, թե ինչքան է։ Իսկ դա մեզ կօգնի այդ քչի զգացողությունը ամրացնել մեր հոգեբանական վիճակը, որ բավարարվենք քչով, չձգտենք ես էլ, էնել, էնել, էնել։ Ես այսպես եմ վերաբերվում, ես ոչ մեկին ոչ մի հավակնություն չունեմ
խելք սովորացնելու բոլորովին։ Ես ուղղակի գտնում եմ, երևի իմ կյանքի հետ 37 տարվա ընթացքի եզրակացություններն են դրանք, կարող ապատայի։ Երազանքով չկեսվեցիք։ Երազանքները անընդհատ արթնանում են, այնպես որ ես հիմա նոր ստեղծագործությունների վրա եմ աշխատում, որոնք արդեն մի քիչ ավելի ծավալուն ֆորմայի մեջ են, եւ շատ պիտի ուզենայի հնչեցնել ինչ որ ժամանակներում Արցախում։ Այս ռուսը դեռ կարելի է շատ երկար շարունակել եւ թեմաների անդրադառնալ, որոնք պարզապես իսկապես մտահոգիչ են մեզ համար եւ այսպես սրտանց զրուցել, բայց դա կթողնենք արդեն մեր հաջորդ հանդիպումներին։ Սիրով, ես պատրաստ եմ։ Անչափ ուրախ եմ անդրադառնալ դրան։ Ձեզ հետ ծանոթության եւ համայնք հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես եւս ուզում եմ հրաժեշտ տալ, հավատալով, որ հրաժեշտը ոչ թե վերջակետն է, այլ ստորակետն է։ Այո։ Ամեն։ Շնորհակալություն ձեզ։ Եկ։